Պարոն Զեյնալյան, կառավարության պարետատան իշխանացրած աշխատանքները ինչպես եք գնահատում, ձեր գործընկերները հիմնականում դրական են, ասում են, որ օրն ի բուն աշխատում են, ջանքու եռանդ չեն խնայում, արտակարգ դրությանը պարետային ժամին համապատասխան են որոշումները, ուշացած են թե ոչ։ Պարետային ժամ ասեցիք, պարետային ժամ հայտարարված չէ, ուղղակի պարետատան կողմից ցուցումներ են տրվել ավելի խստացնելու այս իրավիճակը, որովհետև մեր բնակչությունը մի քիչ ավելի մեղմ է մոտ, վերջին օրերը համենից էլ ցույց, որ ավելի մեղմ է մոտ լինում ապակաս լրջությամբ, ինչպես ասեմ, կուտակումներ են լինում բակերում, տաղավարներում հավաքված բնակչություն կա, փողոցներում լիքը բնակչություն կա, սա է պատճառը, որ ավելի խիստ ցուցումներ մցվեց շաբաթ տևողությամբ, որպեսզի ավելի լուրջ մոտենանք, ավելի խոհեմ լինենք և այդ կուտակումներից հարավես խուսափենք և խստագույնս հետևենք պարետատան և առողջապահության նախարարության ցուցումների։ Այդպես ինչ է մարդիկ անլուրջ վերաբերում։ Գուցե իշխանությունները սեփական օրինակով պետք է ցույց տան, որ ավելի լուրջ պետք է լինեն։ Ոչ թե անլուրջ են վերաբերվում, այլ իրավիճակը կարող է ինֆորմացիայի պակասից, կարող է այն դեզինֆորմացիայի առկայությունից, որը շրջանառում է նամանավան սոցիալական ցանցերում, սա է պատճառը հիմնականում, դրա համար խստացվեց, ավելի խստացվեցին միջոցները փողոց դուրս գալու, միայն խիստ անհրաժեշտության դեպքում նաև տարբեր ծառայությունների մատուցման տեսակետից, խանութների, արտադրամասերի, ռեստորանների աշխատանքը, որ պետք է կանոնակարգվի, այսինքն դրանք այս պահին չաշխատեն և աշխատեն միայն առաջին անհրաժեշտության միջոցների ծառայությունները մատուցվեն, սննդամթերքները, պարենային խանութները, դեղատները, բուժհիմնարկները, սա է խնդիրը։ Դուք քննարկումներ, հանդիպումներ ունենում եք առողջապահության նախարարության աշխատակիցների հետ, այսինքն որոշումները համալիր են կայացվում, թե ինչպես։ Որոշումները հիմա կայացվում են պարետատան կողմից, այո, որոշակի ժամանակաշրջան մեկ քննարկումներ ունենում ենք և պարոն Ավինյանի հետ, և առողջապահության նախարարի հետ, բնականաբար, և առաջարկությունների տեսքով, և հեռախոսների տեսքով։ Այս պահին ինչպիսի տվյալներ կան, ինչ մոնիթորինգ կա բժշկական դիմակների, ձեռնոցների, ալկոգելերի, առհասարակ դեղամիջոցների առումով, ապահովված է Հայաստանը, մարդիկ հանգիստ կարող են լինել։ Այո, ալկոգելի քանակությունը բավարար է, որտեղ տեղում իսկ արտադրվում է հայկական արտադրությանը, բժշկական դիմակները արդեն իսկ սկսել են բավականին մեծ քանակությամբ արտադրողներ արտադրել, թեև կարիք դրա անընդհատ աճելու է, բայց կարծում եմ կարիքը կբավարարվի։ Խոսվեց նաև շնչահաղորդական ապարատի ձեռքբերման մասին, այդ մասով ինչ տեղեկություն ունեք, հիմա բավարար քանակի ունենք։ Երբեք չի կարելի գնահատել բավարար է թե բավարար չէ շնչահաղորդական ապարատների քանակը, որտեվ կանխատեսելի դեպքերի թիվը հնարավոր չի հասկանալ, ֆիքսել կամ կանխատեսել ինչքանի կարիք կլինի։ Այս պահին կա որոշակի քանակություն, որոնք առանձնացված են, այսինքն չեն օգտագործվում այս պահին, և բոլոր բուժհիմնարկներում Հայաստան Հանրապետության բնականաբար կան արհեստական շնչառության ապարատներ, որոնք այս պահին գործածվում են և այլ հիվանդությամբ, այլ դեպքերով այդ ապարատները միացված են տարբեր հիվանդների։ Անդիմադիր խմբակցության ձեր գործընկերները ասում են, որ իշխանությունները այս պայդրության բավական ճիշտ քայլեր են կատարում, ուղղակի դրանք ուշացած են, հենց առաջին իսկ օրերից է, երբ առաջի դեպքը գրանցվեց, պետք է այդ քայլերը ձեռնարկվեին, դուք թերացումներ նկատել եք ուշացումների մասով։ Ես չեմ ուզում գնահատականներ տալ այս պահին, թե և կամ ենթադրություններ անել, ինչ պիտի արվեր, որ օրը ինչ գործողություններ պետք է արվեին, հիմա պետք է խոսել և գործողություններ կիրառել այս պահի դրությամբ սկսած իրավիճակից, կատարել վերլուծություն և կանխատեսումներ և գործողությունները ըստ դրա պլանավորել և իրականացնել, կանխարգել ինչ գործողությունները իրականացնել։ Զեյնալյան, այս իրավիճակից մենք ինչպես ենք դուրս գալու, ձեր ինչքան էլ կանխատեսում չսիրեք անել ամեն դեպքում, թե ուղերձը, չգիտեմ, թե կանխատեսումը, կարողանում ենք ամուր հողի վրա կանգնացենք, որ պատվով դուրս գանք։ Տեսեք, սա այս իրավիճակը, այս պանդեմիան, էպիդեմիան
փորձությունը յուրաքանչյուր պետության առողջապահական համակարգի համար եւ ընդհանրապես պետության պետական համակարգի համար, որովհետեւ տնտեսությունն էլ բնականաբար ներգրաված է պրոցեսի մեջ։ Նաև մեր առողջապահական համակարգի համար է փորձություն, պետք է արվի առավելագույնը, որպեսզի պատվով կարողանանք դուրս գալ այս իրավիճակից, այսինքն հնարավորինս կանխել վարակի տարածումը, որքան հնարավոր է, կառավարել բուժիմներ, գանգատ ունեցողների կամ վարակվածների հոսքը լինի կառավարելի, որովհետև եթե սա կառավարելի չլինի, բժշկական հիմնարկները ուղղակի կոլապսի կենթարկվեն։ Լակմուսի թուղթ է, այսինքն մի տեսակ, հա, բոլոր ոլորտները։ Այո, իհարկե։ Այո, այո, իհարկե։ Տեսեք, շատ կարևոր է նաև բուժաշխատողների անվտանգ աշխատանքի միջավայրի ստեղծումը, որտեղ ամբողջ աշխարհում եւս բուժաշխատողներն են եղել մասամբ վարակի տարածման աղբյուր նաեւ։ Իսկ բուժաշխատողները առավելագույնս պիտի անվտանգ միջավայրում աշխատեն, որ նախ իրենք չվարակվեն եւ վարակից դուրս չգան, այսպես ասած, եւ երկրորդ իրենք չհանդիսանան վարակի տարածման հավելյալ աղբյուր։